Նարիկ, Արմեն։ Կարլեն։ Բարև, Կարլեն։ Բարև ձեզ, գեներալ։ Բարև, հազար բարի։ Չէ, նորմալ մարդ արա։ Ստեղ ձեզ մոտ միշտ գալիս են այդպես մոտ մարդիկ։ Օй, ապրի եղբայրիկը, ապրի, ապրի եղբայրիկը։ Ինչպե՞ս եք, գեներալ։ Լավ եմ, ցավդ տանեմ, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Տեսնում ես ինչքան լկտիներ ունեմ ես։ Ուզեի Այո, դրա համար ես ասացի, որ համամիտ եմ ձեզ հետ։ Ուզեի դու այդքան լկտի ունենայիր։ Հարուստ մարդ մնեմ, այսքան անբարոյականի զաւակ եմ պահում։ Դե պետք է մաքրել։ Դե մաքրում եմ, տենում ես, ուբորկա եմ անում, պիլասոսը մի ասած, հեսա համոս գգա օգնության։ Դու որտեղից ես։ Վախենում են։ Դու որտեղից ես։ Երևանում եմ բնակվում։ Հա։ Երևանում։ Օ, ես էլ եմ Երևանում, եղբայր։ Ես քեզ ցանկանում եմ միշտ լավն ու բարին։ Շնորհակալ եմ ձեզ նմանապես, գեներալ։ Իմ լավ հայի տեսակ։ Այստեղ արդեն լավ ու վատ է։ Պետք է միշտ հարգանքով լինել բոլորի նկատմամբ, որպեսզի դա փոխադարձ լինի։ Իհարկե, տեսնում ես ինչ հաճելի զրույց ենք անում։ Իսկ կան սոված, աբիժնիկ, ոչ ամեն օր կուշտ փորով կերած քնած, էդ էլ եմ ես մեղավոր։ Դե իրենք պարապ են, երևի բանը գործ չունեն, թողել են, ընկել են մարդկանց վարկաբեկելու գործի։ Դա այդ այն է, ախպերս։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս եք ձեզ զգում, ո՞նց եք։ Լավ եմ, լավ եմ, ախպերս, ես ուժեղ մարդ եմ։ Ես միշտ լավ եմ զգում ինձ ու շատ ուժեղ ամուր մարդ եմ։ Ինքդ տեսնում ես երևի։ Հիմա Այո, ես հետևում եմ ձեզ, այն մարդիկ, որ գալիս են ձեզ փորձում են վարկաբեկել, թող նախ և առաջ իրենք իրենց մասին մտածեն, Իհարկե, իհարկե։ Տես այն աղջիկը հետ խաղում էր, լավ էլ աղջիկ էր։ Գնացին ինչ ասես չգրեցին, թողեց փախավ։ Այս էս լկտի արարածներ են, էլի։ Բա, ախպերս, ուրիշ ինչ կա։ Դե, տեսնում եք քաղաքական իրավիճակները ոնց են փոխվում մեր երկրում։ Տես թե գրում են ձայնը փոխած է, այո։ Ոչ։ Ոչ, դա սուտ է։ Դա միանգամայն սուտ է։ Դա լկտի սուտ է, ես կասեի դաժե։ Տես Այո, իրենք իրենց ֆեյք ակաունտներով են վարում և փորձում են այսպես մանիպուլյացիայի ենթարկել մնացածներին։ Իհարկե, դե մնաս մարդ իրա ձայնով, ուրեմն ես այդքան էլ չեմ ջոկում։ Իսկ որ կամերան չի բացում, ես դրան միայն կողմ եմ, որովհետև լկտիները կնկարեն, Հա, դրա համար որպեսզի չեմ ուզում տանեն, այսպես գրեն, վարկաբեկեն, այսպես ասած։ Իհարկե, ես դա ընդունում եմ։ Ինչ էր անունդ, Դանիել, հա։ Ինչ։ Անունդ ինչ էր։ Նիկը Դալի Արմ է, Արմեն է իմ անունը։ Արմեն, ուրախ եմ, Արմեն ջան։ Ուրախ եմ, ախպերս, կամերա չի բացել։ Սրանք Տեսնում եմ, որ ձեզ մոտ գալիս են, ձեր անունով ֆեյք էջեր են բացում և փորձում են մարդկանց այսպես խեղաթյուրել։ Իհարկե, որպես ասենք, այս մարդը վատ մարդ, բայց այս մարդը լավ մարդ է, բարի մարդ է, Ես այսօր իրականում շատ էի ուզում, որպեսզի մենք ունենք այսպիսի հաճելի զրույց լինում ա մեր մեջ, շատ կարևոր է, երբ որ ադեկվատ մարդիկ իրականում միանում են և այն նրանք պայթում են, ոչ ադեկվատները։ Այ ես հայրենիքի համար արած ունեմ, դրած ունեմ, ախպերս։ Ես իմ հայրենիքի զինվորն եմ, բա ոնց կարելի է մարդուն վիրավորել, վարկաբեկել։ Դրանք հոգեկան հիվանդներ են, ուղեղի տրամաներ են ստացել երեխա վաղ։ Այդ որ մեկ-մեկ մարդու կնիկ կռիվ են անում, է, ասում է, երեխու մոտ մի արեք, երեխեն թող չլսի։ Նույնիսկ մեկ բառը կարա տրամա լինի երեխուն, որովհետև նա հասունացման շրջանում է, տես, ամուսիններով վիճում է, եթե երեխեն ներկա գտնվի կամ լսի, Նա դրանից էլ կարա տրավմա ստանա։ Սրանք գիտեն Միանշանակ ստրես է ապրում։ Այո, սրանք գիտեն մենակ պիտի գալի վրա ընկնի, որ ստրես տանի, չէ՞։ Մեկ բառը, մեկ խոսքը այդ երեխուն հիվանդացնում է։ Հիմա ստեղ այդ հիվանդները լիքն են։ Էմ մի մարդ չլինի բժշկի դրանց տեր կանգնի։ Այս ես յոլա եմ տանում։ Միանշանակ, այո։ Այո։ Գեներալ, ձեր մեքենայի վերաբերյալ ինչպես եղավ, ինչ եք կարծում, ինչ պետք է լիներ։ Դե հիմա հեսա մի տարի 10 օրից ավել է, ոչ մի բան էլ չկա, անիրավ բան, կառույց, անիմաստ աշխատավարձ ստացող, անզոր, այսինքն վիճակ է։ Իսկ գոնե իմացաք ովքեր են մեղադրվողները։ Նո մոտավորապես գիտեմ ովքեր են, բայց հələ մեղադրվող էլ չեն, չեն էլ կարող բռնեն ականջներից բերեն։ Իհարկե գիտեմ, շրջանակը նեղացել է շատ կասկածյալների, բայց ոչ մի գործ, մատը մատին չեն տալի։ Հազիվ գործարարներին բան անեն, լավ մարդկանց կրնեն, աշխատատեղ ստեղծող, ազգի համար։ Դե համակարգը թուլացել է իրականում, համակարգը թուլացել է։ Չկա, գոյություն չունի։ Ուրեմն որ պետք է համակարգը դրա համար է։ Հարձակվեն ժողովրդի վրա, քաշ քշեն։ Էդ է, ուրիշ գործ չունեն իրանք։ Շատ հաճելի է, եղբայր։ Դուք նաև ոստիկան եք, չէ՞ եղել եւ Հա, զինվորական եւ ոստիկան։ 33 տարի։ Շատ հաճելի էր, եղբայր, երևի իջացնեմ, չէ՞ քեզ։ Նմանապես կարող ենք, կարող հետո կարող եք ինձ ֆիքսել, հետո անունս հիշել, մենակ մեկ կարող եմ կարող ենք զրուցել։ Իհարկե, անպայման, անխտիր, անպայման, ժողովուրդ, լայք եք, լայք։ Դե լավ եղի, մեռնեմ քեզ, ես ուրախ եմ լավ մարդ։ Շատ լավ, դուք էլ, շնորհակալ եմ, նմանապես։ Եղբայրս։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ դարայրամ, տարիրայրայրայրամ։ Արա այդ ինչ են անում Նիկոլին, տեսել ես մայրամ։ Սաղ սոցցանցերը, ինչ նկարներ, ինչ բաներ, արա ինչեր են անում մենակ տենաս։ Արդեն վсё, հեսա ձերբակալեն Նիկոլին։ Շատ ահավոր վիճակ ա Նիկոլի վրա լցված։ Շատ ահավոր։ Ինձ թվում է Ադրբեջանից զորք կբերի։ Պահպանում են, պաշտպանում են իրենց, թաքուն են պահում իրենց մոտեցումը Իմ մոտեցումը բոլորն է գիտեն։ Այ ձերը գիտենք, մյուսներն էլ չգիտեն, կոնկրետ Մուշեղ Սրբազանի Հեռուստատեսով կարող են հերքել նման բան։ Նիկոլ, այ մերը գիտես։ Եկեղեցին այսպես խրող ձևով։ Թե Ալլահ Աբգար գիտես, Ալլահ, Ալլահ Աբգար։ Մտածելակերպ։ Եկեղեցին միակամ է։ Նիկոլ Լավ չի Փաշինյանը կարող, լավ չի կարող։ Այդ թվում առաջնորդի դեմ Թողեք ժողովուրդը իր խոտով մեռնում է, էլի։ Հիմա էլ դրա կարիքը կա, դրա խեղդում է։ Մայրաթոռը պատերազմ Էլ ինքը իր խոտով մեռնում է։ Ազատել կաթողիկոսից։ Են ոզի տղերքը Կարսի թշնամուծական։ Կանալիզացիան բլախել են Հրազդան։ Մենակ կողակ դրա, սիրեք կիլանոց կողակ դրա։ Վեհարանի վրա ոչ մեկ չի կարող։ Սատկա, սա գետը մշլաց։ Չի կարող, բայց ամեն ինչ հերթով Վեհարանը կեցավարել Այ լրատվականներ, ես ձեզ ծծցնեմ ձեր տերերով։ Դիվանատունը Ես ձեր տերերով ձեզ ծծցնեմ։ Թե էստե լրատվական կա։ Եկեք, եկեք ինտերվյու տամ, քունեմ ձեր տերերին։ Մի հատ թակ գալիս է ժողովուրդ, մի հատ թակ երեք ցիլինդրի հետ։ Ժիլանի ենք անցնում, ժողովուրդ, Ժիլանի։ Անինը պցիկ, պցիկ եկուր։ Կլրիս վրենգաս քունեմ քո բերանը։ Ва, привет, привет. Здравствуйте. Сыграем? Да, да, давай. Давай сыграем. Ну ты там не читай, сейчас мои пидоры придут к тебе, всякие гадости будут писать. Ты не читай. Если мешает, можешь отключить мой голос. 2-ից։ Блин, мне нужно высморкаться сейчас. Сейчас, подождите меня. Подождите меня. Как? Չալ, չալ, չալ։ Ես վատ մարդկանց մամայի քունեմ ջան։ Այս ինչ լավ է։ Սև սպիտակով։ Ապրե արքան, կլարնետը արքան ա ցբխում։ Լունա արին է, լունա պար։ Արի արքան մի հատ ծծսնի լունա։